Արոն Մամիջանյան, կուզեի անդրադառնայիք Խաչատուր Սուքյասյանի երեկվա հայտարարությանը, ամբիոնից հայտարարեց, որ եթե ընդդիմությունը նաև ընդդիմադիր ուժերի, այսպես աջակիցները, որոնք իր գնահատմամբ սպասարկում են երրորդ երկրի շահերը, եթե այսպես շարունակեն, ապա իրենց սպառնում է այն, ինչ նախկինում ունեզրկում, բանդ և մյուսներ սպանություն։ Ինչպես է գնահատում նրա այս հայտարարությունը, պատրաստվում է կարծյոք, օրինակ, ձեր քաղաքական ուժնել, որը նաև ընդդիմության շրջանակներում այս օրերին նաև աջակցում է սրբազանի շարժմանը և դրսում է, փողոցներում է նաև պայքարում, պատրաստվում է կարծյոք դիմել իրավապահներին, տեսնում եք այստեղ նման անհրաժեշտություն, և հաջորդը, պարոն Մամիջանյան, ինչ է կարծում, ինչու է Բաքուն ընդդիմանում Ալմատի հռչակագիրը խաղաղության պայմանագրում ներառելու այս հարցում, ինչու է ընդդիմանում, եթե իշխանությունը ասում է, որ այս հարցում սահմանազատման գործընթացում առնվազն կհամաձայնություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եկեք երկու մասով պատասխանեմ։ Առաջինը Խաչատուր Սուքյասյանի ասացի հետ կապված։ Մինչև այսօրը իրենք այդ ամեն ինչը անում էին առանց հայտարարելու, հետապնդում էին մարդկանց, ահաբեկում էին, ոստիկանության, պաշտպանության և վերահսկողության տակ գտնվող մարդուն մարմնական վնասվածքներ էին պատճառում, խոսքում է Սամվելի մասին, շնորհակալություն։ Հիմա արդեն սկսել են հայտարարել, թե բարի ժամանց կարող են ինձնից սկսել, ունեզրկելը, սպանելը, բանտարկելը, դրանից մեզանից ոչ մեկը չի վախենում, ես մեկ անգամ ասում, կարող են ինձանից սկսել։ Երկրորդը, շահերի գործակալների հետ կապված։ Գիտեք, իրենք փորձում են պիտակավորել այս կամ այն քաղաքական գործիչներին, հասարակական գործիչներին, հայրենասերներին, մարդկանց, որոնք Հայաստանի ապագայի համար են պայքարում, փողոցում, ազգային ժողովում, միջազգային հարթակներում, իրենց փորձում են պիտակավորել, դարձնել ինչ-որ մեկի շահերի ներկայացուցիչ։ Հիմա ես փաստ եմ ասում, Թուրքիայի ղեկավարությունը, Էրդողանը, բազմիցս հայտարարել է, որ կողմէ ԿՊ-ի Հայաստանում իշխանության մնալու։ Ալիևը անցյալ տարի նոյեմբերին մեր Ստեփանակերտում հայտարարել է, որ պատերազմից հետո մի քանի անգամ հնարավորություն կար, որ հայրենասերները, դե ինքը ռևանշիստ անվանում, գային իշխանության Հայաստանում, ու դա մենք ամեն գնով կասեցրել ենք։ Հիմա մի կողմում Խաչատուր Սուքյասյանի խոսքն է, մյուս կողմում փաստ էր, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սպասարկում է Թուրքիայի ղեկավարության և Ադրբեջանի ղեկավարության շահերը, դա հայտարարում են իրենք, թուրքերը և ադրբեջանցիները, դե Սուքյասյանը թող իրենց շարքերում մանգա շահերի գործակալն են։ Դա մեկ, երկրորդ հարցը վերաբերվում էր Ալմատի հռչակագիրի հարցի, սա առասարակ շատ կարևոր հարցը, և ես մի քիչ ավելի լայն կպատասխանեմ։ Տեսեք, Փաշինյանը ուներ հնարավորություն վեր կենալ և եթերով ասել, սիրելի ժողովուրդ, ես վախենում եմ, կամք չունեմ, ինձ ճնշում է Ալիևը, դրա հետևանքով ես կայացնում եմ ես որոշումները, դա գոնե կլիներ ազնիվ, բայց հերոսություն ներկայացնել, Հայաստանի ապագան կասկածի տակ դնելը, անենց խրող դեմքով են հողեր հանձնում, նախանձելս գալիսը։ Եվ ինչու՞մ է կայանում ես ամբողջ գործընթացի մեծագույն պրոբլեմը, մարդկանց ճիշտն ասեք, եկեք ասեք, Ադրբեջանը մեզ ստիպելա, իրենց ստիպելա, որպեսզի այս գյուղերը հանձնենք, հետո թե ինչ կհանձնենք, չգիտենք, որովհետև սահմանազատման և սահմանագծման գործընթացը ամբողջական մշակված չի, քննարկված չի, սկիզբունքները քննարկված չեն։ Եթե դուք ուշադրություն դարձրեք, ապա բոլոր հրապարակային խոսքերից և հայտարարություններից երևում է, որ այն սկզբունքը, որը կիրառվել է Տավուշի այս հատվածում, բացարձակ կարող է ոչ կիրառելի լինել։
Հա, մեկ էլ են բան են, իբր բան են գտել, էլի նեղը գցելու, ժողովրդական լեզվով ասած, վիլկա գցելու ձև են գտել։ Ասեք ինչքան է Հայաստանի Հանրապետության քառակուսի մետրերի քանակ։ Հիմա ես հակադարձն եմ ասում, ասեք, որ Ջերմուկում գրաված դիրքերից Ադրբեջանը հետ է քաշվելու, ասեք, որ հետո երկու ամիս հետո, եթե իհարկե դուք իշխանության լինեք, չգաք ասեք, դե դա բանա Հայաստան չի, ես իմ ինչա եւ այլ, ասեք, չեն ասում։ Գիտեք ինչի չեն ասում, որովհետև Ադրբեջանի պաշտոնական դիրքորոշումը այդ հարցում հետևյալն է։ Եկեք սկսենք սահմանազատման գործընթաց։ Ընթացքում եթե հանգարց պարզվի, որ Ջերմուկից 1 կիլոմետր ենկոմ, ժողովուրդ ջան, Ջերմուկից 1 կիլոմետր ենկոմ Հայաստանը, հանգարց պարզվի, մենք հետ քաշվենք։ Բա որ սրանք նենց անեն չպարզվի, իր այդպես էլ անելու են։ Հետևաբար, եւ հաջորդ կետը, որ նույնպես վերաբերում է սահմանազատման գործընթացին, ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները շատ հստակ դա ֆիքսեն։ Պատիվ ունեմ խմբակցությունը, հանրապետական կուսակցությունը, որը պատասխանատվություն է կրում, պատիվ ունեմ խմբակցության համար։ Երբևէ դեմ չի արտահայտվում սահմանազատման գործընթացին։ Բայց այդ գործընթացը ունի սկզբունքներ։ ՄԱԿ-ի կողմից մշակված, ԵԱՀԿ-ի կողմից մշակված, Հելսինկյան ակտը եւ այլն եւ այլն եւ այլն, որը ենթադրում է շատ ու շատ կետեր, ուժի չկիրառում, ուժի սպառանլիքի չկիրառում, ամբողջական սկզբունքների համաձայնեցում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդպես են դա անում։ Այնպես որ եւ ամենակարևորը նաեւ, երբ որ շատ հողում է կատարվում քարտեզներին, որոնց հետ կապված գիտեք, պարոն Աբրահամյանի ասացները եւ այլ հարց, մեծագույն հարցը, թե ինչի չի օգտագործվում 88-ի եւ այլն եւ այլն եւ այլն։ Բացի դրանից, գույություն ունի այնպիսի հասկացություն եւ դա մշակված է նաեւ ԵԱՀԿ-ը ներկայացրած փաստաթղթում, որ տեղում իրականությունը խիստ էական է։ Ես մեռա ասելով, այդ 1 կիլո մանդարին չի, տենց չեն վերլուծում, սահմանազատում, այդպես չեն իրականացնում։ Գույություն ունի ստրատեգիական բարձունք հասկացություն, գույություն ունի կոմունալ եւ տրանսպորտային խնդիրների անհրաժեշտության ապահովում եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդ մատիտով չի արվում այդ անտերը, էլ։ Հետևաբար, այն ինչ որ անում են իրենք հիմա, որևէ կերպ չի կարող անվանվել սահմանազատման գործընթաց։ Դա ընդամենը Ադրբեջանի պահանջների լուր իրականացումն է, լուր։ Իսկ այն խրող դեմքը, որով իրանք դա անում են, իմ համար անհասկանալի է։ Պարոն Մամիջանյան, շատ կարճ, էլի դուք այսինքն ուզում եք ասել, որ Խաչատուր Սուքյասյանը իշխանության անունից էր այդ հայտարարությունը անում եւ դա իր անձնական տեսակետը չէր, եւ խնդրում եմ, էլի Ալմատի այդ խաղաղության պայմանագրում ինչու են դիմանում այդ սահմանազատման մասով, ասեցիք, այս կարճ։ Հայաստանի Հանրապետությունում Ադրբեջանի անունից խոսացողներ արդեն կան, կպեյում են բոլորը, եկեք ես էլ չավելանամ նրան, թե ինչի Ադրբեջանը Ալմատին չի համաձայնվում ներառել խաղ, իրանք են էլ Ադրբեջանի դեսպանները ստեղ, ես դա անել չեմ կարող։ Եվս մեկ անգամ կհիշեցնեմ, որ մենակ Փաշինյան Միրզոյան Արարատ զույգի օրոք Ալմատի հռչակագիրը դարձավ հայ-ադրբեջանական բանակցություններում հիմնարար փաստաթուղթ, մինչև այդ երբևէ չի օգտագործվել։ Ադրբեջանը տեղյակ չէր երևի 30 տարի այդ թղթից, կամ Մինսկի խմբի համանախագահները տեղյակ չէին, որտեղ մի հատ հրաշագործ թուղթ կա, որ բերում ես ամեն ինչը լուծումը։ Մենք չմեկնաբանեմ ես այդ դարասրակ, իսկ ինչ վերաբերում է Խաչատուր Սուքյասյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամը, ենթադրում եմ, որ իշխանությունների անունից է խոսում, եթե ոչ, ապա գործի են դրվելու հրոսակախմբեր, օլիգարխիկ եւ այլն եւ այլն, դա էլ խնդրեմ, խնդիր չկա, մենք որևէ բանից չենք վախենում։